El îl cheamă Zainab Tărbume. Azi găi în Congresul Iarașilor. Asta ni hară pentru cea dară cinna haga. Le vântări pentru sănii. Սիրելի հայրենակիցներ, ինչքան կդիմանաք իմ խոսքի։ Կարող եմ խոսել մեկ րոպե, կարող եմ խոսել կես ժամ, կարող եմ խոսել վեց ժամ, շատ լավ, կաշխատեմ ձեզ չձանձրացնել։ Գիտեք ինչ, իմ այս ասուլիսից հետո մի քանի օր առաջ էր, հարց ու պատասխանից հետո, դուք հիշում եք, ստացել էինք 500 հարց, այս օրերին դրանք ավելանում են անընդհատ։ Եվ որոշ թերթերում ինչ-որ դժգոհություններ կան, որ ես բոլոր հարցերին չեմ պատասխանել։ Դա չգիտեմ, հնարավոր է մարդկային կարողություններին համապատասխանում է, թե ոչ։ Դուք հիշում եք Պուտինի այդ էլեկտրոնային հարցազրույցները, նա ստանում էր 2 միլիոն հարց, դե Ռուսաստանը մեծ երկիր է, և այնտեղ հարցերը տալիս էին մեկ ամիս շարունակ, և հասցնում էր պատասխանել մի 100 հարցի, ես պատասխանել եմ 40 հարցի, մոտ 10%-ին, հիմա կրկնում եմ, այդ բերը անհնար է, դրա համար, որպես ես այդ բոլոր հարցերին պատասխանեմ, գուցե մեզ ոչ թե 7 օրյա, այլ 7 ամսյա շուրջօրյա հանրահավաքներ են տեղ։ Բայց ինձ համար տաբուներ չկան, և դուք հիշում եք այն օրը տրված հարցերի մեջ էլ կային շատ սուր հարցեր, իրենց մեջ մարդ, դառնություն, թույն պարունակող հարցեր, եթե կարծում են, թե ես այդպիսի հարցերից վախենում եմ, չարաչար սխալվում են, դրա համար ես էլի ընտրել եմ մի քանի ամենասուր հարցերը, որոնք ուղված են ինձ, որպես ոչ միայն դրանք հարց մեղադրանքներ են։ Օրինակ, այսպիսի մեկը, Հայաստանի 3-րդ Հանրապետության պատմության մեջ առաջին անգամ մենաշնոր տրվել է ձեր նախագահության ժամանակ, այն է Արմենթերի տխրահռչակ պայմանագիրը, և ավելացնում է, ճիշտ է արդյոք, որ այդ մենաշնորի համար ձեզ ոմն կազմակերպություն, ստեմի սխալ կա, ոմն կազմակերպություն չի կա, ոմնը անձին է վերաբերում, ինչ որ կազմակերպության կողմից փոխանցել է 25 միլիոն Ամերիկայի Միացյալ Նահանգների դոլար։ Ուրեմն ասեմ, սա այն նույն կեղծիքի ժանրից է, երբ մի փոքր ժամանակները խառնում են և կարող են իրադարձությունները վերագրել մի մարդու, որ այդ իրադարձությունների հետ ոչ մի կապ չունի։ Ինչպես նախորդ անգամ ասացի, Ատոմակայանի հարցում էին այդպես ասում, մեզ էին մեղադրում, որ մենք ենք փակել, բայց պարզվեց, մենք այդ ժամանակ բանտերում ենք և ով է փակել։ Նույնը կատարվել այստեղ։ Ուրեմն այս հարգելի հարցվողին պատասխանում եմ, Արմենթերի գործարքը ստորագրվել է իմ նախագահի պաշտոնից, հրաժարականից հետո, ստորագրվել է Ռոբերտ Քոչարյանի կողմից, և եթե այս 25 միլիոն դոլարի պատմությունը ճիշտ է, ապա պիտի փնտրեք այդ դոլարի հասցեն ուրիշ տեղ։ Մի բան էլ ավելացնեմ, սա չի նշված այստեղ, բայց նույն ձևով ինձ էին վերագրում նաև կոնյակի գործարանի գործարքի կնքումը։ Ուրեմն հայտարարում եմ, կոնյակի գործարանի գործարքը նույնպես ստորագրվել է Ռոբերտ Քոչարյանի կողմից նրա նախագահության օրոք։ Երկրորդ հարց, հանրահավաքների ժամանակ ես այսօր ասուլիս չեմ անում, ուղղակի մի քանի, 3-4 հարց եմ ընտրել, ամենասուր հարցերը, որպեսի չմտածեք, թե ես վախենում եմ այդ հարցերից։ Հանրահավաքների ժամանակ խոսում եք տարբեր թեմաներից, բողոքում ներկայիս կառավարության քայլերից, մոռանալով անցյալը, խնդրում եմ, վաղը հավաքված ժողովրդի առաջ բարձրաձայն կարդալ
Inesa Burkova-i bats namakă ձեզ եւ կետ առ կետ բացատրել Tigran Antonian, sa herinak te hartsi. Ասեմ թե ով է Inesa Burkova-ն. Inesa Burkova-ն ռուս հրապարակախոս էր, որը 88 թվականի հենց առաջին ցույցերի ժամանակ հայտնվեց մեր հրապարակում, մեր բարեկամներ եւ բալականին օգնեց մեր Ղարաբաղյան շարժմանը Ռուսաստանում իր հրապարակումներով. Անցան ժամանակներ, նա հայտնվեց միայն շրջապատում, երբ Ղարաբաղ կոմիտեն փոխվեց բոլորովին. Նա մնաց հին Ղարաբաղ կոմիտեի շրջապատում, մասնավորապես Իգոր Մուրադյանի, Զորի Բալայանի եւ այլն, եւ սկսեց թունավորվել մեր դեմ։ Եվ ինչ բաց նամակ էր ինձ տվել Ինեսա Բուրկովան 96 թվականի սեպտեմբերի 26-ի իրադարձություններից հետո, որոնց մասին ես խոսել եմ 3, այն նախորդ ասուլիսի ժամանակ։ Նա այդ բաց նամակում գրել էր, որ իբր թե 96 թվականի փետրվարի 26-ին գնդակահարվել են հարյուրավոր մարդիկ եւ հազարավորներ վիրավորվել հրազենից։ Ահա սա էր այդ բաց նամակի էությունը։ Ինչ տեղի ունեցավ, որ ես ինչպես ասացի, այդ իրադարձությունների ընթացքում ոչ մի զոհ չի եղել և ոչ մի հրազենայի վիրավոր չի եղել ի տարբերություն մարտի 1-ի սպանդի։ Այս սուտը երբ բացահայտվեց, դրանից հետո զարմանալիորեն Ինեսա Բուրկովան դրեց ու լուրը մնում է մինչև այսօր։ Հաջորդ հարցը, դուք նույնպես 96 թվականի ինձ ուղված կերտված ընտրությունների շնորհիվ եք դարձել նախագահ և նախագահի աթոռը խլել Վազգեն Մանուկյանից։ Այսպիսի բովանդակության տասնյակ նամակներ կան, հանգիստ, ուրեմն, ասեմ հետևյալը, այս մարդիկ կա մի խումբ, որ այսպես է մտածում և հազար տարի էլ ապրեն, այսպես են մտածում, ես խնդիր չունեմ, թող այդպես են համոզված մնա, միայն ես մի հարց եմ, կոնտր հարց, ինչպես ասում են, հակառակ հարց եմ ես ուզում ուղեմ, այդ ինչպես է, որ Վազգեն Մանուկյան ընտրյալ նախագահը 96 թվին, 98 թվականին ընտրություններին ստացավ 13% ձայն, մի խանգարեք, զրոն սխալ է, զրոն հետո ես ստանալու, ուրեմն, ինձ չեք, ես կասեմ տենդեցը, դուք հասկանաք, այո, հասնելու է զրոյի, ուրեմն, 98 թվականին ստացավ 13% ձայն, ավելին, դրանից հետո նա իր ընտրողներին երկրորդ փուլից առաջ կոչ չարեց իր ձայները տալ Ստեփան Կարեն Դեմիրճյանին, այդպիսի կոչ չարեց, և Ռոբերտ Քոչարյանը, օգտագործելով այս հանգամանքը, երկրորդ տուրի արդյունքները կեղծեց շատ ավելի այլանդակ, քան առաջի տուրի արդյունքները, օգտվելով այն բանից, որի փրթե այդ 13%-ը կարող էր գումարվել իր ձայների վրա։ Այսինքն Վազգեն Մանուկյանը Ռոբերտ Քոչարյանին մատուցեց այն նույն ծառայությունը, ինչ որ 2003 թվականին Գեղամյանը իր 10%-ով մատուցեց Ռոբերտ Քոչարյանին արդեն երկրորդ ընտրությունների ժամանակ։ Ուրեմն 98 թվականին ստացավ 13%, 2003 թվականի ընտրություններում Վազգեն Մանուկյանը ստացավ 0.5%, 0.45% ձայն, 2008 թվականի ընտրություններում, իդեպ, այդ ընտրությունների արդյունքները 2008 թվականի, ասացի բոլոր տեխնատուները չեն ընդունել, բոլորը, այդվում ՕԵԿ-ի դաշնակցության տեխնատուները, բոլորը չեն ընդունել, բացի երկրորդից, Վազգեն Մանուկյանը և Արամ Ինչյանը կար, Հարությունյան, այս երկուսն էին, որ նրանք համարեցին օրինական արդար ընտրությունները տեղի ունեցել 2008 թվականին։ Եվ ահա այս արդար օրինական ընտրությունների արդյունքում Վազգեն Մանուկյանը ստացել է 1%, ես ստացել եմ 21.5%, իրենց պաշտոնական տվյալներով, ես չեմ ասում ամերիկյան
տվյալները, ոչ, թեկուզ իրենց տվյալներով, ինչ է ստացվում, անգամ Վազգեն Մանուկյանի կողմից օրինական եւ արդար համարված ընտրություններում ես նրանից 20 անգամ ավելի շատ ձայն եմ ստացել։ Ես կխնդրեմ այս մարդկանց, որ այսպիսի հարցեր մեզ անընդհատ տան, որպեսզի մենք էլ հնարավորություն ունենանք ժողովրդի մեջ տարածելու իրականությունը։ Հաջորդ հարցը, որ ավելի հանգամանալից պատասխան է պահանջում։ Ձեր ելույթներից մեկում ինձ է ասվում, դուք նշել եք, որ ցեղապաշտություն և ցեղակրոնություն բառերը ռասիզմ բառի հայերեն համարժեքն են։ Կարող եք ավելի մանրամասնել դա։ Եվ ընդհանրապես, դուք ինչ կարծիք ունեք Գարեգին Նժդեհի մասին, որը և համարվում է այդ երկու հասկացությունների, այսինքն ցեղապաշտության և ցեղակրոնության գաղափարակիրը։ Ասեմ, նախ որ ես ասել եմ ցեղապաշտություն և ցեղակրոնություն բառերը ռասիզմ բառի հայերեն համարժեքն են, դա իմ հայտնագործությունը չէ, դա բառարան մնաց, բառարարային իմաստն է, որը կա բոլոր բառարաններում։ Հիմա այս հարցը, թեև կարելի է պատմական համարել, Նժդեհը վաղուց չկա, նրա գաղափարախոսությունը վաղուց չկա, բայց նաև այժմիական է, չափազանց այժմիական է, այն առումով, որ Նժդեհի ուսմունքը ընկած է Սերժ Սարգսյանի գլխավորած հանրապետական կուսակցության գաղափարախոսության հիմքում։ ՀՀԿ ծրագրի հիմնադրույթներում այդ մասին բառացիորեն գրված է հետևյալը. հայոց գերագույն նպատակը, որ իմաստավորումն է իր աստվածաստեղծ գոյության, հարատևումն է, պատկերացնում եք Սերժ Սարգսյան աստված բառը գիտի, հարատևումն է հայրենիքում, հաստատում է իր կենսական ուժի, ստեղծագործ հանճարի ու ազատ կամքի։ Այդ նպատակի իրագործման գրավականը հայազգային գաղափարախոսությունն է, որում հիմա կգտնեմ, որում ՀՀԿ-ի համոզումով էական տեղ ունի Գարեգին Նժդեհի ուսմունքը։ Ով գիտի Գարեգին Նժդեհի ուսմունքը։ Ես վստահ եմ, ձեզանից շատերը չգիտեն և աստված չտա իմանան։ Ես շնորհակալ եմ այս հարցի համար, շատ շնորհակալ եմ, որովհետև վաղուց էի ուզում անդրադառնալ այս թեմային։ Ես ուսումնասիրել եմ Նժդեհի ողջ հրապարակախոսական, փիլիսոփայական ժառանգությունը և հարուստ նյութ հավաքել նրա մասին մի լուրջ աշխատություն գրելու համար։ Ամբողջ նյութը հավաքված է, ժամանակ է պետք, որ իմեսի ես դա ավարտեմ, որովհետև Նժդեհին ես համարում եմ հայ ժողովրդի մեծագույն հերոսներից ու երախտավորներից մեկը։ Ես ավելին ասեմ, ես կարդացել եմ բոլոր ականավոր դաշնակցական գործիչների բոլոր աշխատությունները, սկսած հրապարակախոսությունից, իրենց գիտական, պատմական ուսումնասիրություններից, ավարտած նրանց հուշերով։ Ռուբեն Տերմինասյան, Վահան Փափազյան, Սիմոն Վրացյան, Խապիսյան, Ավետիս Ահարոնյան, Լևոն Շանթ, Նիկոլ Աղբալյան, բոլորը, Կարոս Սասունի, բոլորը։ Եվ ես կարող եմ նույնիսկ մրցել Հայաստանի բոլոր դաշնակցական ականավոր գործիչների հետ, նրանցից ոչ մեկը իմ նման չգիտի դաշնակցության պատմությունը։ Հիմա վերադառնանք Նժդեհին։ Ես ասացի, Նժդեհը հայ ժողովրդի մեծագույն երախտավորներից մեկն է, մեծագույն, ամենամեծ, ես քիչ հետո կբացատրեմ, թե ինչու։ Իմ և հանրապետական կուսակցության
տարբերությունը դժդեհի գնահատման հարցում այն է, որ ես գնահատում եմ դժդեհի մեծագործությունը, իսկ հանրապետական կուսակցությունը նրա ուսմունքը, այսինքն ցեղապաշտությունը կամ ցեղակրոնությունը, ցանկ բոլորովին տարբեր մարդիկ են։ Մի բան է նժդեհ հերոսը, մեծագործը, ազգապրկիչը, մի այլ բան նրա ուսմունքը, որը ընդամենը եղել է ժամանակավոր մոլորություն։ Դա բոլորովին չի նսեմացնում, չի նվազեցնում այդ հերոսական մարդու կերպարը, հակառակը, ուսմունքը շեշտելով, հանրապետական կուսակցությունը նվազեցնում է, հողին է հավասարեցնում այդ մարդու մեծագույն արժեքը։ Նժդեհի մեծագործությունը հայրենապահպանությունն է։ Շատ քիչ վերջին շրջանում, մեր վերջին նորագույն պատմության ընթացքում, շատ քիչ մարդկանց է հաջողվել հայրենիք պահել, հայրենիքի մի կտորը փրկել, պահպանել, և թույլ տալ, որ այդ կտորը այսօր մնա, այսօրվա մեր փոքրիկ հայոց պետության սահմաններում։ Այդպիսիք են եղել Նազարբեկյանը, Պիրումովը, Սիլիկովը, որոնք կրեցին Սարդարաբադի փառապանց հաղթանակը, որի շնորհիվ այս Հայաստանը չոկուպացվեց թուրքերի կողմից և այս Հայաստանի հողում ծնվեց մեր նոր պետությունը։ Շատ քաջեր ենք ունեցել, շատ հերոսներ ենք ունեցել, որոնք ինքնապաշտպանական կռիվներ են մղել, բայց ես խոսում եմ այն մարդկանց մասին, որոնց գործունեության շնորհիվ հայրենիքի մի կտորը փրկվել է։ Ասացի, երկրորդ Անդրանիկն է, որը 18 թվականին Բաթումի պայմանագրից հետո չենթարկվեց դաշնակցական կառավարության հրամանին և չցրեց իր արևմտահայ կամավորականներից կազմված գունդը, որովհետև Բաթումի պայմանագրում այդպիսի կետ կար, որ դաշնակցական կառավարությանը պարտադրվում էր ցրել արևմտահայ բոլոր զինվորական կազմավորումները։ Անդրանիկը չենթարկվեց, թողեց գնաց Նախիջևանի միջոցով, հասավ Սյունիք, և մի ամբողջ ձմեր, 18-ի ձմերը, 18-ից 19-ի ձմերը անցկացրեց Սյունիքում, և նրա շնորհիվ էր, նրա ներկայության շնորհիվ էր, որ Օսմանյան բանակները չկարողացան ներխուժել Սյունիք։ Ուրեմն այսպիսի մի փաստ կա, 18 թվականին ուր որ ներխուժեցին, օկուպացրին սուլթանական բանակները, այդ հողը մենք կորցրինք։ Որտեղ ասում եմ, ոտ կոխեց Օսմանյան բանակը և գոնե ժամանակավորապես օկուպացրեց այդ հողը։ Բոլորը կորցրել ենք, Ղար, Սարդահան, Կաղզվան, Սարիրամիշ, ամբողջությամբ, Իգդիր, Սուրմալու, ամբողջությամբ, Ղարաբաղը մենք ինչի ենք կորցրել, որովհետև ես գալիս եմ, հանգիստ չեմ մոռանա ոչ մի բան, Ղարաբաղը մենք ինչի ենք կորցրել, անցյալում հիմա վերադարձրել ենք, դրա մասին չի խոսքով։ Ուրեմն, էլի որովհետև Օսմանյան բանակը կարողացավ մտնել Ղարաբաղ և մի քանի ամիս մնալ։ Նույնը Նախիջևանը, միակ տեղը, որ թույլ չտրվեց մտնել, դա Անդրանիկի շնորհիվ Զանգեզուրն էր, և դրա շնորհիվ փրկվեց Ղարաբաղը, փրկվեց Զանգեզուրը։ Երբ Անդրանիկը ստիպված եղավ հեռանալ Հայաստանից, այդ գործը ստանձնեց նժդեհը, ահա։ Այսինքն, եթե Անդրանիկը պահած չլիներ Զանգեզուրը, նժդեհին փրկելու բան չէր մնալու, բայց ի պատիվ նժդեհի, որը նույնպես բազմաթիվ հակասություններ ունենալով Հայաստանի կենտրոնական կառավարության հետ, կարողացավ իր քաջության, իր իմաստության, նա իմաստուն մարդ էր, փիլիսոփա էր, ոչ փիլիսոփա,
կարողացա կազմակերպել այդ ժողովրդին, հանել հուսահատական վիճակից, գրեթե սովի, ռազմամթերքի պակասի պայմաններում 2 տարի շարունակ նա պահպանեց այդ հողը, թույլ չտվեց մտնել ոչ միայն թուրքական բանակներին, այլ նաև խորհրդային բանակներին. Երբ Փետրվարյան ապստամբության ժամանակ թուրքերը եկել էին Մոսկվա բանակցություններ վարելու Ռուսաստանի հետ, ավարտին հասցնելու համար Հայաստանի վերջնական մասնատումը, պաստորեն Հայաստանի կառավարությունը ներկայացված չէր այդ բանակցություններում, որովհետև իշխանություն չկար, դաշնակները տապալել էին բոլշևիկյան օրինական իշխանությունը Փետրվարյան կոչեցյալ ապստամբության ժամանակ. Եվ այդ ժամանակ թուրքերի հետ կնքվեց շատ անբարենպաստ պայմանագիր, գաղտնի պայմանագիր ռուսների կողմից. Միակ բանը, որ թուրքերին չհաջողվեց, դա այն էր, որ Զանգեզուրը չկարողացան միացնել Ադրբեջանի, որովհետև փաստացիորեն այդ ժամանակ Զանգեզուրը անկախ էր, որի նախագահը կամ այն ժամանակ դիկտատոր էր կոչվում, Նժդեհն էր, միայն այս բանի շնորհիվ էր, որ փրկվեց Զանգեզուրը. Ուրեմն Զանգեզուրի ժողովուրդը և ընդհանրապես ամբողջ աշխարհի համայն հայ ժողովուրդը Զանգեզուրի փրկության և Հայաստանում, այսօր Հայաստանի սահմաններում գտնվելու համար պարտական է Անդրանիկին և Նժդեհին. Հաջորդը այսպիսի մեծագործ զորավար դրոն էր, Սարդարաբադի ճակատամարտում պարտվելուց հետո թուրքերը փորձեցին Երևան թափանցել, նրանց նպատակը Երևանը գրավելն էր, Երևանը գրավում էին արդեն Հայաստան չկար, նրանք փորձեցին ջաջուրով անցնել, սպիտակով և ապարանով թափանցել Երևան, և դրոն էր, որ կարողացավ կազմակերպել այդ դիմադրությունը Բաշաբարանում ու ետ վանել թուրքերին փրկել Երևանը։ Իսկ Երևանը փրկել նշանակում էր փրկել Հայաստանը։ Դրանից հետո գիտեք ինչ, դրոն ինչ է արել, ինչ չի արել, Նժդեհ ինչ է արել, ինչ չի ասել, ոչ մի նշանակություն չունի։ Նրանց գործ այնքան մեծ է, որ 1000 մոլորություն կարելի է ներել։ Ահա թե որն է Նժդեհի մեծությունը։ Իսկ ՀՀԿ-ի համար այս բանը գոյություն չունի։ Նրանք ինչպես ասվեց, նրանց համար Նժդեհի արժեքը ոչ թե նրա գործն է, այլ ուսմունքը, կամ ավելի ճիշտ Նժդեհի մոլորությունը, ես քիչ հետո կխոսեմ ինչի մասին է խոսքը, որից հետագայում ինքը Նժդեհը հրաժարվեց, բայց այսօրվա Հայաստանի իշխող կուսակցությունը շարունակում է ընթանալ նրա մոլորության ճանապարով։ Որ էր այդ մոլորությունը? Նժդեհի ժամանակները այնպիսին էին, 20-30-ական թվականները, հայությունը ջարդված, բարդութայորված, վրեժով լծված դեպի թուրքերը, բոլոր մտավորականությունը, հայրենասեր տարերը պատ-պատ էին խփում իրենց, միլուծում գտնելու այս ազգի ճակատագիրը ապահովելու համար։ Ոմանք դա գտան, չգիտեմ, Սփյուռքում հայապահպանության գործում, դպրոցներ բացել, եկեղեցիներ, թեմեր և այլն, Ոմանք գտան հրապարակախոսության մեջ, դաշնակցական են մեծ գործիչների, ծանցան հրապարակախոսական գործունեության, ոմանք, չգիտեմ, դարձան խմբագիրներ, ազգային կառույցների ղեկավարներ, Նժդեհը միակ մարդն էր երևի, որ չէր կարողանում առանց ռեալ գործի հանգիստ նստել, նա գործ էր փնտրում, ոչ թե խոսք, ոչ թե հրապարակախոսություն, իր, չգիտեմ, երկաթյա կամքով փորձում էր համոզել նոր սերնդին, մոռանալ իրենց ծնողների,
բոլոր նախապաշարումները, հասկանալ, որ միակ արժեքը, որի համար արժե եւ պայքարել, եւ տարապել, եւ զրկանքներ կրել, նույնիսկ զոհվել, հայրենիքն է, ուրիշ արժեք չկա. Նման շրջանում, մինչև 1927 թվականը, նա օգտագործում էր երկու բառ. Իր ամբողջ հրապարակախոսությունը, իր ամբողջ եռանդը նվիրել էր դրան. Հայրենասիրություն և հայրենապաշտություն, ուրիշ ոչինչ. Բայց այդ ժամանակ Եվրոպայի մոդայիկ դարձավ ռասիստական գաղափարները, ֆաշիստական գաղափարները. Ազգասիրությունը, հայրենասիրությունը սկսեց արտահայտվել այս գաղափարախոսությամբ. Դա հատուկ էր ոչ միայն Գերմանիային, ոչ միայն Իտալիային, ֆաշիստներ կային բոլոր երկրներում. Բարեբախտաբար շատ երկրներում դրանք մեծամասնություն չէին. Անգլիայում էլ կային, Ֆրանսիայում էլ կային, որոշ երկրներ, Հունգարիայում, Ռումինիայում. Բայց ամենացեցունը իհարկե իտալական և գերմանական ֆաշիզմներ. Սա վարակիչ գաղափարախոսություն էր. Բոլոր դուժած ժողովուրդները, բոլոր տաղապանքների ենթարկված ժողովուրդները, վրեժով լցված, ինչ-որ պատմական արդարությունը վերականգնելու համար տարվեցին, այո, տարվեցին այս գաղափարախոսությամբ. Դրանցից մեկը Նժդեհն էր. Այստեղ մեղադրելու բան չկա. Եվ նա հավատում էր, քանի որ ռասիզմը, ես հիմա քիչ հետո կբացատրեմ, թե դա ինչ է ուսմունքը, ուղղված է այլ ռասաների դեմ, նշանակում է Գերմանիան, եթե սկսեր պատերազմը, անպայման պիտի պատերազմ սկսեր նաև Թուրքիայի դեմ, որովհետև գաղափարախոսություն դա էր թելադրում. Եվ սրանով, ասում եմ, Նժդեհը մի խնդիր ուներ, մի նպատակ, ինչ անել Թուրքիայի դեմ պայքարելու համար, ով պայքարեր, նա նրանց կողքն էր լինելով. Եվ ասում եմ, պատահական չէ, որ առաջին անգամ, ես ասացի, նա 20-ական թվականների սկզբում օգտագործում էր հայրենասիրություն և հայրենապաշտություն բառերը. 27 թվականից սկսած է, որ նրա հրապարակախոսության մեջ հայտնվում է երկու նոր բառ. Մեկը ցեղապաշտությունն է, մյուսը ցեղակրոնությունը, ռասիզմ բառը. Եկեք չվախենանք այս բառից, ասացի, սա բառարանային իմաստ է, իրականություն է, փաստ է. Ինչ է ռասիզմի էությունը? Ռասիզմը սպիտակ ռասայի, սպիտակ ռասան, գիտեք, մի քանի ռասաների են բաժանվում դա, մարդաբանորեն, սպիտակ ռասայի, իսկ մշակութաբանորեն արդեն, հնդեվրոպացիների կամ արիացիների, իսկ ավելի կոնկրետ, հյուսիսային գերմանական ազգերի գերազանցությունն է մյուս ռասաների նկատմամբ. Գերազանցություն, որի արտահայտությունն է այն, որ մարդկային բարձրագույն քաղաքացիությունը այդ ռասան է կերտել. Եվ սպիտակ ռասան, այդ ռասան, այդ գերագույն քաղաքացիությունը կերտող ռասան, պետք է ամեն ինչ անի չխառնվելու համար մյուս ռասաների, որպեսի չկորցնի իր գենետիկ որակները. Ահա սա է, սա հակամարդկային, ասում եմ, հակամարդկային ռեակցիոն գաղափարախոսություն է, որի էությունը սա է. Թեև ռասիզմի ծայրահեղ դրսևորումները, ինչպես ասացի, դա իտալական ֆաշիզմներ ու գերմանական նացիզմը, բայց նրանց գաղափարախոսության հիմնադիրները ոչ թե գերմանացի մտածողներն էին, այլ զարմանալիորեն 19-րդ դարի ֆրանսիացի սոցիոլոգ Ժոզեֆ Գոբինոն, որը հիմնակն է ռասաների անհավասարության տեսությունը գրքի, և 19-20-րդ դարի անգլիացի հրապարակախոս փիլիսոփա Հուստոն Չեմբերլենը. Սրանք են ռասիզմի գաղափարախոսները, որոնցից մեծապես օգտվեց Հիտլերը. Իսկ ինչ է ֆաշիզմի էությունը? Մենք բոլորս ենք լսել ֆաշիզմ, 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 գայլեր, գազաններ և այլն։ Ֆաշիզմը դա, ինչ ասեմ, 19-րդ դարում ծագած սոցիալիստական ուսմունքի մի ճյուղն է,
ծայրահեղության հասցվել, ծայրահեղության հասցված։ Սոցիալիզմը տարբեր դրսևորումներ ունեցավ այդ շրջանում։ Հեղափոխական սոցիալիստներ, դեմոկրատ սոցիալիստներ, ընդհանրապես սոցիալիստներ եւ այլն եւ այլն, դրանցից մեկն էլ ֆաշիզմն էր։ Բայց որոնք են նրա հարկանիշները։ Թվարկեմ ձեզ շատ ծանոթ բաներ կթվան, բայց երբ որ ամբողջ համակարգի մեջ ես տեսնում, ստանում ես ֆաշիզմի ամբողջական պատկերը։ Հակա դեմոկրատիզմ, սա ֆաշիզմի հիմնական հատկանիշներից մեկն է։ Ֆաշիզմը դեմոկրատիա չի ընդունում։ Հակա պարլամենտարիզմ, ըստ Հիտլերի պարլամենտարիզմը թվաքանակային դեմոկրատիա է։ Թվաքանակային դեմոկրատիա, որի գլխավոր առատը այն է, որ ազգական պատասխանատվությունը բացակայում է։ Սա օբյեկտիվ առատ է, իսկապես այս հարցում նա ճիշտ է։ Ֆաշիզմի մյուս հատկանիշները՝ հակալիբերալիզմ, կատաղի հակակոմունիզմ և հակասեմիտիզմ։ Սոցիալ դարվինիզմ, ինչ են սա նշանակում։ Ուժեղը հաղթում է թույլին։ Սա է, սա ֆաշիզմի դոգմաներից մեկն է։ Հաջորդ դոգման, հավերժ գոյապայքար։ Ֆաշիստը կամ սպիտակ ռասան հավերժ պետք է գոյապայքարի մեջ լինի մյուս ռասաների հետ։ Հաջորդը, հակա պացիֆիզմ, այսինքն հակախաղաղականություն։ Խաղաղություն չեն ընդունում, քանի որ մշտական պայքար է, ուրեմն խաղաղություն չպետք է լինի։ Եվ եթե պետք է լինի էլ, ապա նախ պետք է լինի պայքար, միայն որից հետո կարող է խաղաղություն հաստատվել։ Այսինքն առանց պայքարի խաղաղությունը նրանք չեն ընդունում։ Դա նշանակում է չեն ընդունում ստատուս քվոն, ոչ մի ստատուս քվոն։ Հաջորդը, ոժդիզմ, ֆյուրերիզմ, այսինքն առաջնորդի պաշտամունք։ Դուք լավ լսեք, որովհետև այդ բանի ականատեսը դուք այսօր էլ եք, այս բոլորը, որ թվարկեցի, հակաժողովրդականություն, հակալիբերալիզմ, հակասեմիտիզմ, սոցիալ դարվինիզմ, հավերժ գոյապայքար, այս ամբողջը դուք շատ ծանոթ բաներ են, եթե դուք հիմա վերածեք կամ արտածեք մեր իրականության վրա։ Ոժդիզմ, ֆյուրերիզմ, Ձեր մարդու իդեալ, սա էլ ֆաշիզմի կարևոր ատրիբուտներից մեկն է։ Ազգի կամ ցեղի հնագույն ավանդների պաշտամունք։ Այսօր ազգի կոտորում են, ստրկացնում, ճորտացնում, իսկ իրենց նախագահական պալատի առաջ Հայկ Նահապետի ու Տիգրան Մեծի արձաններն են դնում։ Ահա սա է նոր մարդու ձևավորում։ Այո, ֆաշիզմը նպատակ էր դրել ստեղծել նոր մարդ, ռոբոտ, այսինքն սա է նոր մարդու տակ հասկացվում է ռոբոտ, որը պետք է կատարի ոժդի և իշխող կուսակցության հրամաններ, ուրիշ ոչինչ։ Հաջորդը, անհաշտ պրոպագանդա հակառակորդի դեմ, անհաշտ պրոպագանդա, որի դասական օրինակը Գեբելսն էր, և դրա մի փոքրիկ օրինակն էլ այսօրվա հայկական պետության պաշտոնական քարոշությունն է։ Հաջորդը, սրանք ասում եմ, պատահական բաներ չեն, պատմությամբ սուգված, պատմությամբ իրականացած փաստեր, միակ կուսակցականություն, ֆաշիզմը ուրիշ կուսակցություն չի ընդունում։ Ավելին, ֆաշիզմը համարում է, որ կուսակցությունը և պետությունը նույն բանն են, կուսակցության և պետության միասնություն, ազգայնական և սոցիալական դեմագոգիա, որը այսօրվա մեր պրոպագանդայի, չասեմ, գլխավոր հատկանիշն է։ Ազգային էլիտայի ձևավորում, անհատի, դասակարգի և անգամ ազգի ստորադասումը ցեղին, ցեղայինին։ Սա է դիտմամբ է արված, ցեղայինը անշոշափելի է։ Մարդկանց այո իսկապես հոգեխանգարմունքի համար նրանց պետք է տալ մի անորոշ իդեալ, որը ցեղն էր, բացարձակապես անորոշ։
Haverj tshnamu karik, fashizme chi karo arants tshnamu aprel. Haverj tshnami e dran pet. Hitleri hamar ait tshnamin Kudaya komunizmdesh judeokomunizm ish nzhdei hamar tirka bolshevizm, sandra terminne. Երբ խոսում է թուրքերի մասին, չի ասում թուրք, թրքա բոլշևիզմ։ Ֆաշիզմի էության այս բոլոր տարժերը, չգիտեմ ձեզանից ով է կարդացել Նժդե, եթե ուշադիր կարդաք, այս բոլոր տարժերը դուք կգտնեք Նժդեհի աշխատություններում։ Ուրենով, ուրեմն, որդեգրելով Նժդեհի ուսմունքը, ես քիչ առաջ ասեցի, սա ինձ համար անկարևոր բան է, թե Նժդեհը ինչ ուսմունք է ունեցել, դա ոչ մի հետևանք չի թողել ոչ ժամանակակիցների վրա, ոչ մի կերպ չի ազդել հայ ժողովրդի բախտի ճակատագրի վրա, նրա մեծ գործը մնում է մեծ գործ, և ոչ մի այսպիսի ուսմունք, մոլորություն դա չի կարող խաթարել։ Իսկ մեր ՀՀԿ-ի համար, պանցալի Հայաստանի իշխող կուսակցության համար, նրա այս մոլորությունը դարձել է գաղափարախոսության հիմք, պատկերացնում եք, այսինքն փաստորեն այս կուսակցությունը ոչ միայն զբաղված է Նժդեհի անունը արատավորելով, այլև Հայաստանը դնելով մի խայտառակ վիճակի առջև։ Հայաստանի Հանրապետության իշխող կուսակցությունը ոչ միայն իր գաղափարախոսությամբ, այլև գործով, եթե ասում եմ այս բոլոր էլեմենտները հիմա դնեք, համեմատեք նրանց գործերի, այլև գործով ֆաշիստական կուսակցություն է, ուրիշ ոչինչ։ Ես նրանց խորհուրդ կտամ, մի ապականեք Նժդեհի սուրբ անունը, հանեք ձեր ծրագրից նրա ուսմունքը։ Եվ երջում մի բանով են ուզում եմ ավարտել, քիչ առաջ դրա մասին Արամ Սարգսյանը մի թեթևակի խոսեց, բայց ես ուզում եմ խոսել Շարլ Ազնավուրի այդ վերջին հարցազրույցի մասին, շատ դաժան բաներ են ասված, կարելի ասել ես, եթե մինչ եմ հիմա մեծապես հարգում էի Շարլ Ազնավուրին, այս հարցազրույցից հետո ես նրան տասնապատիկ եմ հարգում։ Ինչու? Որովհետև այս մարդը թվում է մեծ արտիստ լինելով, այստեղ զգայական անձ թվում է թե քաղաքականությունից հեռու, իրական կյանքից հեռու, բայց այս հարցազրույցով իր մատը դրել է Հայաստանի գլխավոր ցավերի, երկու ցավի վրա, գլխավորագույն և դաժանագույն մերկացման է ենթարկել Հայաստանի ներկայիս իշխանությանը, լինելով այդ իշխանության ներկայացուցիչը Շվեյցարիայում։ Այսպես, խոսելով Հայաստանի բնակչության թվականակի մասին, Ազնավուրը ասել է, որ այդ թիվը ուղճացված է, բառացի եմ կարդում, իմ միակ ցանկությունը այն է, որ Հայաստանում մնացած իմ մի բուրջ ժողովրդի համար լավ բաներ արվեն, քանի մարդ է մնացել այնտեղ, ասում են 2.300.000, սա ինքն է ասում, իսկ պաշտոնյաները հայտարարում են 3.600.000, սակայն ասում եմ, Ազնավուրն է, սակայն ասում է, դա ճիշտ չէ, ասում է մի իշխանության մասին, որի ներկայացիչը ինքն է ասում, դա ճիշտ չէ, կարճ ժամանակից այդ թվականակը հասնելու է 1.800.000-ի, դրանից հետո այդ թիվը հասնելու է 1.000.000-ի, ահա թե ինչ է ասում Շարլ Ազնավուրը, սա արտագաղթի մասին։ Հաջորդը, սա այս հարցազրույցը նա տվել է Փարիզի Նովել Դաղմենի ամսագրին, հենց Հայաստանի անկախության 20-ամյակի կապակցությամբ։ Հարց եմ տալիս, որն է Հայաստանից արտագաղթի գլխավոր պատճառը,
Aznavuri պատասխանում է. Այնտեղ մարդկանց օգնելու համար, ասում բանաստեղծի նման է պատասխանում, ոչ թե սա քաղաքական լեզու չէ, մարդկային բանաստեղծի լեզու է, երկչի լեզու. Այնտեղ մարդկանց օգնելու համար ոչինչ չի արվում, ընդհակառակը մաֆիայի անդամների մասին սարսափելի պատմություններ գիտեմ, ասում, կարողանում են այնպես անել, որ գյուղացին սոված մնա իր իսկ հողի վրա. Մաֆիայի այդ անդամներին պետք է գնդակը հարել։ Ես արդյունքում ես ոչ չարլազնավորի հետ, ոչ էլ հիմա գորացողների հետ համաձայնեմ։ Գնդակը ինքը պատկերավոր է ասել, բնական է։ Ասում է, մաֆիայի այդ անդամներին պետք է գնդակահարել, այդպես այլևս չի կարող շարունակվել, ցանկանում եք անդամակցել մաֆիային, սանանց է դիմում, մաֆիոզներին, գնացեք ձեր մաֆիան ուրիշ երկրներում հիմնեք, սակայն դա ձեր երկրում մի արեք, ձեր ժողովրդի դեմ մի արեք, ահա թե ինչ է ասում Շառլ Ազնավուրը։